Սիրելի քաղաքացիներ, համոզված եմ, շատերդ այսօր եղել եք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում եւ տեսել եք կառավարության նախաձեռնած նորոգման աշխատանքների արդյունքները երեք մույթերում Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի եւ տեսել եք չնորոգված մույթերի դուրս պրծած քարերը, որոնք վախ են առաջացնում, թե այցելուների վրա կընկնեն։ Եվ հույս ունեմ, հետևություններ արել եք այս ընթացքում Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի նորոգման շուրջ էժան շոուներ կազմակերպողների վերաբերյալ։ Նրանց նպատակն այն էր, որ այս կամ նախորդ ապրիլի 24-ին փլուզվեր Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը, առնվազն մասնակի քար ընկներ, որպեսզի իրենք իրենց երեք մանեթանոց լացուկոծը դնեին եւ շարունակեին։ Բայց մենք կանխեցինք դա, որովհետեւ երեք ամենավատ վիճակում գտնվող մույթերը, որոնք ունեին շտապ եւ անհետաձգելի նորոգման կարիք, մենք իրականացրեցինք այդ շտապ եւ անհետաձգելի նորոգումը եւ, ինչպես տեսնում եք, ապրիլի 24-ին նույնպես նրանց կանխատեսած որևէ իրադարձություն, որի շուրջ նրանք ավանսով ողբում էին, տեղի չունեցավ։ Ավելին, 2015 թվականին Հայոց ցեղասպանության թանգարանի շենքի շահագործման պահից ի վեր թանգարանի տանիքը կաթում է, թանգարանի տանիքը կաթում էր, եւ այս ընթացքում մենք տանիքի առնվազն մի մեծ հատվածը ամբողջությամբ նորոգել ենք եւ բերել ենք այնպիսի տեսքի, որը պատշաճ է թանգարանին։ Եւ ես ուզում եմ հույս հայտնել, որ մեր քաղաքացիները պատերազմի եռագլուխ կուսակցության այս էժան գործելակերպից հետևություններ են արել, որովհետև Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը նրանց համար ոչ այլ ինչ է, քան երեք մանեթանոց լացի հարթակ։ Եվ այսօր մի ուրիշ բան եմ տեսել սոցիալական ցանցերում։ Ինչ որ մարդիկ էլի գոռում գոչում են եւ պատերազմի եռագլուխ կուսակցությանը պատկանող լրատվամիջոցները անխնա եւ ինչքան ջանք ունեն տարածում են, թե Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը փակված է առավոտից քաղաքացիների համար։ Սիրելի քաղաքացիներ,